ISTC, այդ օրգանիզացիոնն է, որ մեզ հրավիրած է, եւ իրանց մեծ նպատակը այն է, որ տարբեր դպրոցները, տարբեր յունիվերսիտետները, աշակերտները, պրոֆեսորները սկսեն ծանոթանան ավելի շուտ, ոչ թե սովորել այդ Watson-ը, որ IBM-ը ստեղծել է, cognitive computing ասում են, այդ ինչպեսով կարող է նորմալ բիզնեսները, որ մարդիկ վրան գործում են, փոխի։ Եվ մտածում ենք այդ տեխնոլոգիան բերենք դպրոցների, տարբեր դպրոցները կսկսենք ISTC-ով, եւ հետո կշնորհակենք, տեսնենք ո՞նց կասնի։ Իսկ IBM Watson գիրառումը Հայաստանում ինչպես կանդրադառնա բիզնեսի վրա առհասարակ։ Ու շատ հեշտությունով actually Watson-ի մեծ capability-ներից է, որ մնա հեշտությունով բիզնեսի մեջ մտնի։ Եթե բիզնեսը մեդիսինա, finance, banking, դարբեր government-ի section-երը, իսկ արդեն փորձած է Եվրոպա, Աֆրիկա, of course Ամերիկա, կարծեմ հեշտությունով կարող է translate անի եւ ստեղ սկսենք բիզնեսները, travel-ս սկսենք գործել։ Ինչ արդյունքներ կարող է դա տալ։ Ու մեծ արդյունքներ, օրինակ դպրոցները կարող են ցենց մի տեխնոլոգի գործածել, որ տեսնեն, որոնց աշակերտները կարող են ավելի լավ սովորեն, որոնց ուսուցիչները կարող են աշակերտներին ավելի լավ հետևել։ Հեր որոշ աշակերտները չեն գալի դպրոց, պատճառը ի՞նչ է։ Analytics-ը, որ մարդի մանապերի այդ խնդրի մեջ, հետո լրիվ պատմությունը փոխի հիվանդանոցները։ Մարդը research, որ անում են genetics-ի վրա, կարևորը, որ այնքան knowledge կա դրա մասին, ամենտեղ տպված, գրված, այս ամենի հավաքելը եւ դրանից մի հատ գլուխ հանելը դժվար գործ է, որը մեր դոկտոր չի մանա հեշտությունով անի։ Ուրեմն դու Watson-ը աշխատում է այս ամենը բերի եւ second opinion դա օգնի դոկտորներին, որ սրանք իմանան, առաջանան իրանց insight-ով։ Ես կարծում եմ այսօր մենք knowledge ենք բացում Հայաստանի տեխնոլոգիական կյանքում։ Գիտեք, որ ստեղծվել է IBM-ի այդ նորարարական կենտրոն, որի նոր տարածքը պատրաստ կլինի մոտ 6 ամսից Երևանի պետական համալսարանում։ Եվ շարունակեն հաջողությունը, որ երկիր վերեցին Microsoft-ը, National Instruments-ը եւ նմանատիպ կազմակերպություններ, բայց հատկապես այս միջոցառումը մեզ համար ուրախալի է նրանով, որ IBM-ը վերջին տարիներին շատ լուրջ ներդրումներ է կատարում իր մի նոր լուծման, որի պայմանական անունը Watson է, որ այսօր անպայման տեխնոլոգիաների դաշտում լավագույն աշխարհի լուծումներից մեկն է, որ ոչ միայն տեղեկատվական տեխնոլոգիաները, այլ տեղեկատվական տեխնոլոգիաների կիրառությունը տնտեսության ցանկացած ոլորտում, եւ ունեն արդեն կոնկրետ հաջողություններ առողջապահության, կրթության, եւ երևի կատակը լսել եք, որ Watson-ը պետք է տեխնատուրը տար ամերիկան միացյալ նահանգների նախագահի ընտրությունների ժամանակ, իսկ այդ կատակը մինչեւ այսօր պատտվում է։ Մեր համար ինչի է դա ուրախալի, որովհետև ամբողջ այս մեր մայրցամաքում միացյալ թագավորությունից հետո Հայաստանը կլինի երկրորդ կենտրոնը, որ այս տեխնոլոգիաները եւ այս մոտեցումները կմտնեն, որովհետեւ դեռ միացյալ նահանգներից հետո Նյու Յորքի կենտրոնականից հետո IBM-ը դեռ Եվրոպա չի մտել, իսկ սա հնարավորություն է տալիս առաջինը մեր հետազոտողներին ճարտարագիտության, տեղեկատվական տեխնոլոգիաների, ֆիզիկայի, քիմիայի, բիոլոգիայի ուղղություններով կարողանալ համագործակցել IBM-ի հետ, այսինքն ցետակրում է ցանկացած լուծում եւ ցանկացած մոտեցում։ Երկրորդը դա մեր նորաստեղծ կազմակերպությունների համար է, որտեղ իրենք նոր տեխնոլոգիական մոտեցում են եւ մեր ստարտափերի կողմից ստեղծված ցանկացած, այսինքն լուծում, եթե իրենց հետաքրի, նրանք ոչ միայն պատրաստ են ֆինանսավորել, ապա հետագայում նաեւ գնել։ Եվ սա Հայաստանին կտա մի նոր մրցակցային առավելություն։ Մենք շատ ենք խոսում Հայաստանը տարածաշրջանում, Հայաստանը աշխարհում, սա այն վառ օրինակներից մեկն է, որը ցույց է տալիս իրոք Հայաստանը այսօր իր տեղը ունի աշխարհի քարտեզի վրա։ Մի փոքր ավելի մանրամասն կներկայացնեք ծրագիրը։ Ծրագրի իմաստը, այսինքն այսօր կներկայացվի մի տեխնոլոգիական մոտեցում, որի ուղղությամբ 3 օր արդեն դասընթացներ են անցկացվել մասնագետների համար, այսինքն հարթակի կոնկրետ կիրառությունը տնտեսության տարբեր ոլորտներում։ Եթե նկատեք, մասնակիցների մեծ մասը տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտից չեն, այսինքն տնտեսության այդ ոլորտից՝ բանկային համակարգ, առողջապահության համակարգ, կրթական համակարգ, այսինքն իրենց պարզ մարդկային լեզվով, ոչ տեխնոլոգիական լեզվով ցույց կտրվի, թե ինչ օգուտ կարող է դա իրենց տալ, եւ կստեղծվի մի հարթակ,
այս որ այսօր կքննարկվի, ինչպես մենք կարող ենք օգտագործելով IBM-ի նորարարական լուծումների կենտրոնը համագործակցություն ձևավորել IBM-ի, հասնարարպես Watson-ի եւ հայկական տարբեր կազմակերպությունների, այսինքն եւ անհատների միջեւ։